Բարեդես սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք մեր երկիր հաղորդաշարը։ Մարտակերտի շրջանի Մոխրաթար գյուղից 3-ից 4 կիլոմետր դեպի արևմուտք, հին Մոխրաթաղ գյուղի ավերակներից դեպի հյուսիս արևմուտք գտնվում է Մելիք Իսրայելյանների ապարանքներից մեկը, որը Մելիք Ադամի նստավայրերից էր։ Մոխրաթաղ գյուղը Ջրաբերդ ամրոցի եւ Մաղավուզի մոտակայքում գտնվող քաղաքատեղի հետ միասին եղել է Մելիք Իսրայելյանների նստոցներից։ Մեր նախորդ հաղորդումներում մենք ներկայացրել էինք այդ երկուսի մասին, Ջրաբերդի եւ քաղաքատեղի մասին։ Սա փաստորեն Մելիք Իսրայելյանների երրորդ ապարանքն է, որը ներկայացնում ենք մեր հեռուստադիտողներին։ Որպես մելիքական նստավայր, հին Մոխրաթաղը առաջին անգամ հիշատակվում է 1724 թվականից։ Հետագայում հին Մոխրաթաղ գյուղին և նրա իրավամ զարդ համարվող մելիքական ապարանքին անդրադարձել են մեր 19-րդ դարի հեղինակները, մասնավորապես Սարգիս Ջալալյանցը, Հայկունին, Ռաֆին, Լեոն, Մակար եպիսկոպոս Բարխուդարյանցը։ Այնուհետև այս ամրոցը մանրակրկի ճարտարապետական ուսումնասիրության է ենթարկել արդեն 1983 թվականին Արտակ Հուլյանը Ռաֆիկ Աբգարյանի հետ միասին։ Ամրոցի մասին նաև որոշակի տեղեկություն է տվել գյուղի պատմությունը ուսումնասիրած Գրիգոր Գրիգորյանը։ Սուս Ներսեսովը, Ռաֆին, Լեոն, Սարգիս Ջալալյանցը նշում են, որ հին Մոխրաթաղի և ընդհանրապես Մելիք Իսրայելյանները եկել են 17-րդ դարի վերջերին Սյունիքի Մաղավուզ և Խոզնավար գյուղերից։ Նրանց տոհմի նահապետը եղել է Մելիք Իսրայելը, որից էլ անվանվել է տոհմանունը Մելիք Իսրայելյաններ։ Մելիք
Իսրայելը ունեցել է 4 որդիներ եւ 1 դուստր, եւ նրանցից ավակը Մելիք Եսային այստեղ կարգվել է ջրաբերդի Մելիք։ Ռաֆին իր խամսայի մելիքությունը աշխատության մեջ թերևս չի հիշատակում, թե որտեղից է օգտվել այն մասին, որ Մելիք Իսրայելաները եկել են 1687 թվականին, եւ այնուհետեւ այդ մասին սակայն հիշատակություն ունի Սարգիս Ջալալյանցը իր պատմություն աղվանից անտիպ գրքույկի մեջ, որը հիշատակել է Արտակ Մաղալյանը իր Խամսայի Մելիքությունների նվիրված աշխատության մեջ։ Իսրայելյանին տեղաբնիկ է համարում Բագրատ Ուլուբաբյանը, ընդհանուր առմամբ Բագրատ Ուլուբաբյանի Արցախի միլիքական տները սերում են Արանշահիկ նախարարական տոհմի տարբեր ճյուղերից, այսինքն նրանք տեղաբնիկներ են։ Մելիքը Եսայուն մահանում է 1728 թվականին, նրան հաջորդում է նրա մյուս եղբայրը Մելիք Ալլահղոլլի սուլտանը, որը 19-րդ դարի պատմագիրները բավականին գովեստով են հիշում նրա մասին, նշելով, որ նա բավականին քաջ եւ իմաստուն այր էր, բավականին հայտնի էր նաեւ Նադիր շահի մոտ, եւ նա իր քաջությամբ աչքեր ընկել Նադիր շահի արշավանքների ժամանակ, եւ Մելիքը Եգանի մահից հետո, Դիզակի եւ Խամսայի գահերից իշխան Մելիք Եգանի մահից հետո նա էր դարձել գահերից իշխանը, եւ այդ մասին վկայում է 18-րդ դարի վավերագրերը, ըստ որի Մելիք Ալլահղոլլի սուլտանը եղել է այդ ժամանակ շրջանի Խամսայի գահերեցը եւ այդ ժամանակ ամարասի վանահարն էր Գասպար Վարդապետը։ Նաեւ այս վավերագիրը հիշատակում է 1749 թվականին, նույն թվականին մի այլ կա վավերագիր, ըստ որի Մելիք Ալլահղոլլի սուլտանը իր մի հրովարտակով Արաչաձորի Կիրակոսի նշանակում է այդ գյուղի տանուտներ։ Սակայն ցավոք սրտի Մելիք Ալլահղոլլի սուլտանը 1749 թվականի սեպտեմբերին զոհ է գնում մի դավադրության, որը կազմակերպել էր Փանահ Ալիի կողմից Սարաժալու ցեղի տոհմապետ եւ Նախճիվանի խանի զորակցությամբ։ Նրա սպանվելուց հետո գահը, Մելիքական գահը անցնում է նրա կրտսեր եղբայրը Մելիք Ադամին, որը աղբյուրներին հիշատակում է նաև որպես Մելիք Հաթամ։ Սա նույնպես բավականին քաջ ազնվորություն էր, ըստ տարեգիրների նա փոքր ժամանակվանից պատանդ է եղել Դաղաստանում Խոսրո սուլտանի մոտ, որտեղ սովորել է զինվորական գործը եւ նաեւ ակտիվ քաղաքագետ էր։ Մելիք Հաթամը կարողանում է պայքարել այդ ժամանակ արդեն իր կառավարման տարիներին արդեն Շուշին զավթած Փանահ Ալիի եւ նրա որդի Իբրահիմ Խանի դեմ, եւ նա միշտ աջակցություն է ցուցաբերել Մելիք Բեգլարյաններին, Գյուլիստանի Մելիք Բեգլարյաններին, որոնք միասին պայքարում էին Շուշուա անորեն խաների դեմ։
Մելիքը հաթամի մասին ժամանակակիցները բավականին գովեստում են խոսում, մասնավորապես հնդկահայ ժամանակակիցները նրան անվանում էին պատերազմի մեջ խիզախ, իմաստուն և քաղաքավարի այր։ Նույն գովեստի արժանի խոսքեր կան Մելիք Ադամի մասին 1881 թվականին մեկ այլ հիշատակարանում, որ այժմ պահպանվել Մատենադարանում, ինչպես նաև արժանի է Սիմոն Երևանցու խոսքը ուղղված Մելիք Ադամին, նրան համարելով արժանապատիվ և աստվածահաճոյ այր և որպես հայ իշխանական տոհմերի վառ ներկայացուցիչներից մեկը։ Ցավոք սրտի Մելիք Հաթամի իշխանության տարիները դա Շուշուա անօրեն խաների դեմ պայքարն էր և Մելիք Հաթամը Մելիք Հովսեփի հետ միասին, Մելիք Բեգլարյանների Գյուլիստանի Մելիք հետ միասին մոտ 20 տարի պայքարեց թե Փանահ Ալիի և թե Իբրահիմ Խալիլ աղայի դեմ։ Ցավոք սրտի մի որոշ ժամանակ անց նա ստիպված է լինում թողնել իր երկիրը և հեռանալ դեպի Գանձակի կողմերը, սակայն 1867 թվականին ժամանակավոր հաշտություն կնքելով Իբրահիմ Խալիլի հետ նա վերադառնում է իր նստավայրը և այդ տագնապալից ժամանակներում է հենց 1771 թվականին կառուցում Մոխրաթաղի մելիքական ապարանքը, որը դառնում է իր մելիքանիստ կենտրոնը։ Հին Մոխրաթաղի մելիքական ապարանքի հետ կապված պատմական մյուս կարևոր դրվագը դա 1805 թվականին, երբ Մելիք Վանին դուրս բերելով Շաբուլաղի շրջապատումից գնդապետ Կարյագինի ջոկատը բերում է և հենց այս դղիակում է պատսպարվում Կարյագինի ջոկատը։ Այս մասին մենք իմանում ենք Կարյագինին Ցիցյանովին ուղված մի նամակում, որ նշում է, որ ինքը եկել է և այս քարաշեն դղիակում պատսպարվել է։ Այդ մասին մեզ տեղեկություններ է թողել ռազմական պատմաբան Պոտոն, որը նկարագրել է Կարյագինի ջոկատի պատմությունը և մեզ գովեստով է խոսել Մելիք Վանի, Մելիք Աթաբեկյանի մասին։ Մելիք Աթաբեկյանը ըստ Մակար Բախուդարյանցի նույնպես սերել են Մելիք Իսրայելյաններից, չնայած որ որոշ ուսումնասիրողներ Մելիք Աթաբեկյանների ծագումը կապում են նաև Հասան Ջալալյանների հետ։
Մոխրաթաղի մելիքական ապարանքում մինչև 1850-ական թվականները ապրում էին Մելիք Իսրայելյանների ժառանգները։ Իսկ 1890-ական թվականներից ցավոք սրտի արդեն այն գտնվում էր լքված վիճակում, քանզի մելիքական ժառանգները տեղափոխվել էին նոր Մոխրաթաղ գյուղը։ 1901 թվականին սակայն շենքը դեռևս համեմատաբար բարվոք վիճակում էր, այդ մասին մենք իմանում ենք 1901 թվականին ռուսական բանակի պահեստային գումարտակի սպա պորուչիկ Գաշկովի կատարած չափագրություններում, որը ճանապարհորդել է լեգենդար Կարյագինի ջոկատի անցած վայրերով։ Մելիքական ապարանքը ունեցել է երկու արձանագրություններ։ Առաջին անգամ արձանագրությունները վերծանել է Հայկունին 1885 թվականին, իսկ այնուհետև Մակար Բարխուդարյանցը, այս արձանագրությունը հրատարակվել է նաև Դիվան Հայ Վիմագրության 5-րդ բրակում։ Առաջին արձանագրությունը գտնվելիս է եղել, ինչպես նշում է Մակար Բարխուդարյանցը, արևելյան կողմից հաշվելով 4-րդ սենյակի, այսինքն գլխատան մուտքի բարավորին, որը արձանագրության տեքստը մոտավորապես այսպես է. «Ողորմությամբ ամենազոր Աստծու բազում ժամանակ եւ հույժ տագնապի շինալ ըստոնոս, իսկ բարերարին Աստծո տվավ ինձ կարողություն եւ զորություն Սուրբ Հոգուն հանգուցյալ Մելիք Իսրայելի որդի, ես Մելիք Աթամս շինեցի գեղեցիկ կամարոք եւ գեղեցկանակար տունս եւ սարայս բազմահանճար զորթակ իմ մեջլումի ի թվականին ՌՄԻ, այսինքն 1771 թվականին»։ Մյուս արձանագրությունը գտնվելիս է եղել գլխատան Արեմտյան կողմի սենյակի վրա եւ դարձյալ ընդարձակ արձանագրություն է, սակայն բավականին գտնվելիս է եղել վատ վիճակում, եւ ահա այս արձանագրության մոտավորապես տեքստը այսպիսին է. «Կարողությամբ Աստծո ես ներսես որդի եւ Պետրոս Յուզբաշի վերակացու լյալ աշտարակիս»։ Ընդհանրապես այս հուշարձանը նմանօրինակ հուշարձաններից ամենախոշորն է։ Ըստ տեղացիների վկայության, Մելիք Ադամի ամառանոց ապարանքն է եղել Մոխրաթաղի մելիքական ապարանքը, իսկ քաղաքատեղ մայրաքաղաքը եղել է նրա ձմեռանոցը։ Սակայն ըստ նոր ուսումնասիրողների, Մոխրաթաղն ու քաղաքատեղը գրեթե նույն բնակլիմայական պայմաններում են։ Բացի այդ, նաև պաշտպանական կարոտումներով երկու ապարանքն էլ անշուշտ իրենց նպատակին են ծառայել, ելնելով ոչ թե տարվա եղանակներից, այլ տվալ պահի ռազմաքաղաքական իրավիճակից։ Այսպիսով, սիրելի հայրենակիցներ, ավարտեցինք մեր հերթական հաղորդումը։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում։